Նախ եկեք վիճակագրական թվերը խոսենք։ Այն երկրները, որտեղ որ պատվաստման ցուցանիշները բարձր են, հա օրինակ արաբական միացյալ եմիրությունները 95% պատվաստված են։ 92%-ն էլ օրինակի պատվաստված, այսինքն երկրորդ դերաչափին է պատվաստել։ Կանադան 80%, Մեծ Բրիտանիա միացյալ թագավորությունը։ Այս երկրներում, եթե նայեք բացեք իրենց տվյալները, պաշտոնական տվյալները, կտեսնեք, որ կորոնավիրուսի վարակի աճ է գրած։ Ի տարբերություն օրինակ Հայաստանում։ Հայաստանում ըստ պաշտոնական տվյալների պատվաստված է 34%։ Դա 37%-ը չէ։ Ես մի քանի օր առաջ տվյալներ եմ ասում։ Այսինքն, մեզ մոտ արդեն համաճարակի նվազեցմանն է տանում, մինչդեռ այդ երկրներում, որտեղ պատվաստում պատկացեք 95% բնակչությունը պատվաստված է։ Սա ինչի մասին է խոսում։ Նախ եւ առաջ ես անձամբ կարծում եմ, որ ինքնին պատվաստումները չեն, որ այդ խնդիրը լուծի։ Սա մեկ։ Երկրորդ, պատվաստելը պետք է լինի ազատ կամքով մարդու, որովհետեւ չի կարելի մարդուն ստիպել պատվաստել այն պատվաստանյութերը, որոնք գրանցված չեն։ Չկա աշխարհի վրա որևէ մի պատվաստանյութ, որը գրանցված է։ Խոսքը կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի մասին է։ Դրանք բոլորը գտնվում են փորձարկումների փուլում։ Եվ այս պայմաններում չի կարելի մարդկանց ստիպել ասել պատվաստել։ Ես հարցում էի կատարել առողջապահության նախարարությանը, նշելով, որ եթե մարդը պատվաստման պատճառով վնասներ կրի, օրինակ առողջության վնասներ, կամ կյանքի իրավունքը խախտվի, այսինքն մահանա մարդը, ով է դրա համար պատասխան տալու։ Պատասխանը շատ հետաքրքիր էր, ես այն նաև հրապարակել եմ, գրված է, որ մարդիկ պատվաստում են կամավոր կերպով։ Այսինքն, այս պարտադրանքը որը որ կիրառում է փաստացի, ցույց է տվում որպես կամավորություն։ Եվ հետագայում, եթե մեկը խնդիր ունենա պատվաստման պատճառով որ դիմի օրինակ դատարան, իրենք փորձելու են դատարան համոզել, որ այս մարդը ինքը կամավոր մնացել պատվաստել։ Եվ տեսեք, հիմա նոր սահմանափակումների հետ փորձում են ռեստորաններ, համեսնական օբյեկտներ, մարզասրահներ եւ թատրոններ եւ այլ տեղեր փորձում են սահմանափակել մարդկանց մոտ։ Խնդիրը կարմ է նանում, որ երբ որ ի սկզբանե նշվում է, որ այս վիրուսը հիմնականում խոցում է տարեց մարդկանց, բայց այն գործիքակազմը, որ իրենք կիրառում են, դա հիմնականում տարեցներին չեն հասնում։ Իրանք խոցում են, այսպես ասեմ, միջի տարիքի մարդկանց, այսինքն աշխատող մարդկանց, իրենց ուժը պատում է աշխատող մարդկանց վրա, որովհետև այլ գործիք չունեն։ Ինքը ասում է, այ աշխատում ես, ուրեմն պետք է բերես կամ ՊՇՌ սերտիֆիկատ, կամ պատվաստման սերտիֆիկատ, այսինքն այդ մարդկանց վրա իրենց ուժը պատում։ Եվ այսօր էլ այս նոր սահմանափակումները, ես կարծում եմ, սա չի բերել նրան, որ օրինակ եթե մի մարդ աշխատանք կգործնելու վտանգի ձևով չի պատվաստվում, ես վստահ եմ, որ միայն ռեստորանում սնվելու համար չի գնալու պատվաստվում։ Սրա արդյունքում ի վերջո պատվաստված մարդիկ չեն գնալու ռեստորաններ կամ այդ միջավայրեր, և բնականաբար և իրենք են ուժելու, և նաև ուժելու են այդ ձեռնարկատերը։ Բացի դրանից ուսանողներ են նաև մեծ մասամբ, չէ՞, օգտվում այդ հանրային սննդի կետերից։ Այո, ճաշարանները ուսանողական նաև ինքը։ Այսինքն նշան իրենք էլ ոչ աշխատունակ, այսինքն աշխատանք չունեցող հատվածի մասին ենք խոսում։ Ուրեմն ով պետք է վճարի, էլի ծնողը իրենց ՊՇՌ թեստի, եթե պապատիկ պատվաստում էս պասացած իրենց ասաց։ Այո, այդ խնդիրն էլ կա, ցավոք այդ խնդիրն էլ կա, տեսեք, իրենք նաև սահանում են իրականում շատ ոչ իրավաբանում են ոչ գրագետ ձևով։ Եթե հիշում եք, ուզում հիշեցնել, երբ որ իրենք ասացին, որ նոյեմբերին 1-ից հետո արդեն պետք է այդ ՊՇՌ սերտիֆիկատները բերեն, եթե հիշում եք, ասում են, չեն թույլատրելու աշխատանք, երբ որ մենք տարբեր մասնակիցներով առնչեցինք, ասենք, որ իրավունք չունեք օրենքով այդպես կետ չկա, որ դուք չթույլատրեք աշխատանքի։ Ասացին, լավ, փորձենք մի քանի անգամ աշխատանքային կարգապահության խախտման ծուժ դիրառել, երրորդից կհեռացնենք աշխատանքից։ Հետո, երբ որ ասացին նոյեմբերի 1-ից պետք է գործի այդ սահմանափակումը, բոլորին ստիպում էին այդ ՊՇՌ սերտիֆիկատները գնել, հետո հիշում եք, երբ որ մենք էլի կրկին բացատրեցինք, որ գրված է 14-ը 1, հետևաբար գոնե 14-ը պետք է անցնի, որ այդ 1-ը գա։ Նոր դրանից հետո իրենք ընդունեցին այդ տարբերակը, բայց շատ մարդիկ գնացել եւ վճարել են այդ ՊՇՌ սերտիֆիկատները։ Հետագայում էլ այն կետերի մասին ինչի շուրջ մենք խոսեցինք, իրենք փորձեցին օրենքով դա փոխել, աշխատանքային օրենքի փոփոխություն կատարեցին, այսօր իհարկե հարտակից այդ մասին խոսենք եւ այդ խնդիրների մասին խոսենք, բայց էլ իմ կարծիքով իրավաբանորեն ոչ գրագետ ու շատ լավ է որ իրենք էլ այդպես են ձևակերպել, որովհետև մեզ հնարավորություն են տվել նաև շրջանցել այդ իրենց սահմանափակումները։
Բայց մի բան պարզ է, իրենք փորձում են տանել նույնիսկ երեխաներին պատրաստելու ճանապարհով։ Մենք նաև հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել։ Խնդիրը եւ աբսուրդը կարում է նրանում, որ նույնիսկ արտադրող պատվաստանի արտադրողները, այն օրինակ մոդեռնայի մասով հիշում եք, առողջապահության նախարարը այդ նվեր ստացած մոդեռնայի այդ մեծականակ մասը իրացնելու համար հավանաբար տարիքը 18 տարեկանից իջեցրել է 12 տարեկան։ Այն դեպքում, եթե նույնիսկ մոդեռնայի արտադրողը գրել էր, որ սա 18 պլյուսի համար է նախատեսված։ Այսինքն այս դեպքում պատկերացնում եք մեր առողջապահության նախարարը նման որ հրաման է կայացնում, փոփոխություն է կատարում, ընդ որում ես պաշտոնապես հարցում եմ կատարել եւ բազմաթիվ երեխաները արդեն պատասխան տվել։ Հիմա լավ, սրա մարդը պատասխան տալու։ Ես հանցագործության մասին հաղորդում ներկայացնում եմ, դեռ պատասխան չենք ստացել։ Այսինքն ուտերի նախապատրաստական փուլում է, դեռ չենք տեղեկացել քրական գործ հարուցվել է, հարուցում է ներվել, թե ոչ։ Բայց խնդիրը նաև նանում է կանը, որ մեր անդրադառնալ հայրենակիցները, ովքեր հանգիստ նստած են, եւ մտածում են, որ այս պայքարը ուրիշն է իրենց փոխարինելու, հարգելներս, եթե դուք տանը նստեք եւ չմիանաք այս պայքարին, կամ քիքները ձեր անհամաձայնություն չհայտնեք ցանկացած ձևերով, ապա այս նախարարությունը գնալով մոտենալու է ձեր երեխաներին։ Ի վերջո վերելու են նրան, հիմա տեսեք կամաց-կամաց մեզ սովորեցնում են։ Այն հայտնի պատմություն կա, չէ՞, որ այդ գործին երբ որ գցում են մի ջրով կացայի մեջ եւ կրակը վառում են, ինքը չի, ինքը կամաց-կամաց շոկի խաշում եւ չի հասկանում ինչ եղավ, որովհետեւ դա դանդաղ է։ Իսկ երբ որ գործին գցում են հեռացած ջրի մեջ, միանգամից դուրս է ցալում։ Հիմա այն մեզ փորձում են այդպես դանդաղ կամաց-կամաց ամենապատումները կամաց-կամաց նեղացնելով մեզ փորձում են դարձնել անուժող ժողովուրդ։ Էլ չեմ ասում, որ այս պատվաստանյութի հետ կապված արդեն բազմաթիվ պատմություններ են դուրս գալիս, մարդիկ են տուժում պատվաստանյութերից պատվաստելուց հետո կրկին վարակվում են կովիդով, մարդիկ են մահանում պատվաստված մարդիկ կովիդից։ Հետո արդյունքն է նաև, որ վերարտադրողականության վրա է ազդում, եւ ի վերջո դրանք բժիշկներ են, լիցենզավորված բժիշկներ են նաեւ այդ կարծիքը, այդ ուսումնասիրությունը արել, բայց իրենք բացառում են, որ նման բան չկա վերարտադրողականության մեջ, առողջապահության մեջ ազդում, եւ տանում են նրան, որ բացահայտ որ հիվանդացության թիվը քանի որ աճել է հատկապես երեխաների շրջանում, ուրեմն եւ իրենք է դիրախավորված։ Լավ, եկեք այսպես հարցը ձևակերպենք։ Եթե մի բան պարզ չի ինչա, եթե պատվաստանյութը դեռ գրանցված չի, իսկ պատվաստանյութը ունենում է նաև հեռահար հետևանք, այսինքն կարող է օրինակ այս պատվաստանյութը, հա, պայմանական եմ ասում, սիրողական մակարդակը, օրինակ սրտի համար խնդիր է առաջացնում 5 տարի առաջ։ Հիմա պատահական չի, որ պատվաստանյութերի փորձարկման փուլերը նախատեսված, դուք իսկ ենթաների վրա են փորձարկում, հետո մարդն փոքր խմբի, հետո մեծ խմբի, այո, եւ ժամանակ առ ժամանակ իրենք արձանագրում են խնդիրները։ Հիմա այդ ժամանակը մենք բնական է վիրուսը դեռ երիտասարդ ու մնաց պատվաստանյութերը։ Հիմա մենք ասում ենք հարգելներս, քանի որ մենք չենք ասում մի պատվաստեք մարդկանց, մենք ասում ենք մարդկանց դուք տեղեկություն տվատրամ ձեր օբյեկտիվ, թող ինքը որոշի պատվաստի թե ոչ։ Շարունակ Facebook-ում եւ համացանցում արդեն նոր տեղեկություններ են, աղբյուրի պաշտոնականը դեռ չեմ գտել, բայց մի գործի մասին եմ պատմում, երբ որ Ֆրանսիայում ապահովագրական ընկերությունը մերժել է պատվաստումից մահացած մի քաղաքացի, որ կողքից է մահացել, կյանքի ապահովությունը վճարելու, ասելով, որ դա քո ռիսկն է, դու փորձարկման փուլում գտնվող դեղամիջոց ես պատրաստվել, հետևաբար մենք ես չենք քո ժառանգներին չենք հատուցել, եւ դիմել են դատարան, դատարանումել են պատվել։ Հիմա այս տիպի պատմությունները, որոնք իրավաբանական տեսակից իրոք տրամաբանություն են, այսինքն պարզ է, որ եթե մի բան փորձարկման փուլում է գտնվում, պատահական չի, որ նախարարությունը հիմա պատասխանում է ինձ, ասելով, որ մարդիկ կամավոր են պատվաստել։ Եթե ավելին ասեմ, երբ որ դուք տեսնեք օրինակ ինստրուկցիաները արտադրողների, իրենք իրենց այսպես ասած 100 ձև ապահովում են, որ սա կարող է հետևանքներ առաջացնել, բայց եթե նայեք առողջապահության նախարարության կայքը եւ կայքում հղումը կա իրենց վերահսկման կենտրոնին, գրված է 100% կանխարգելում են ծանր եւ առավելապես ծանր դեպքերը եւ մահվան դեպքերը։ Պարոն Զորաբյան, հնարավոր է, որ սա եւս հակասահմանադրական ճանաչի այս որոշումը եւ ինչ հետեւանքներ կունենա, որտեղ նախորդը կարծես թե հետեւանք չունեցավ որպես այդպիսին, եւ հունվարի 22-ից հետո, հա, այն սննդի կենտրոնները, մարտահրավերները, որ ովքեր այսպես ասած չհամակերպեն այս որոշման հետ, ինչ է սպասվում նրանց։ Ինչ իրավունքներ եւ տեսեք, իրականում խնդիրը շատ պարզ է։ Իրականում այս որոշումը չի կարող սահմանափակել այդ հանրային սննդի օրինակ օբյեկտների կամ մարզասրահների սեփականատերի իրավունքը։ Այս հրամանի մեջ գրված է արգելում, այսինքն մուտքը, հաճախորդների մուտքը թույլատրվում այս թղթերի դեպքում։ Հիմա այդ հրամանի մեջ գրված չէ, որ օրինակ այդ կազմակերպության սեփականատերը պետք է արգելի այդ մարդու մուտքը։
Հետևաբար, եթե իրավաբանորեն նայում ենք, եթե մեկը եկավ մտավ մարզասրահ, մարզվեց, ստուգողը եթե եկավ այդ մարդուն տեսավ, որը չուներ, դեռ այդ մարդուն պետք է դուգան։ Ոչ թե մարզասրահի կազմակերպությունը։ Հետևաբար, այս տեսակետից այդ հրամանը նույնպես մեզ շրջանցման տեղ է տալիս։ Հիմա իհարկե կարող է սա նախարարությունը փաստաթուղթ լսել, որ գնան միաթել փոփոխություն կատարեն, փորձեն այլ ձևակերպներ տալ։ Բայց այդպես է, նաև նույնը գործատու աշխատողի դեր։ Տեսեք, գործատուների վրա դրված չէ պարտականություն իրենց աշխատողներին պատվաստել կամ պշրա հետազոտություն անցկացնել։ Գործատուների պարտականությունը մեկն է, այդ մասով, միայն գրանցամացյան վարը։ Բայց մեր գործատուների մի մասը առողջապահության նախարարից ավելի մոլերան ձևով իր աշխատողներին ստիպում պատվաստել։ Ընդ որում, այսպիսի կես տեղեկություններ են տարածում, որ կգան կտուգանեն, ընդ որում 500,000 դրամ են լսում օրերորդ անգամ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը տուգանք նախատեսում է քաղաքացիների համար 10,000-ից 20,000 դրամ, եթե օրինակ ինքը չի պատրաստվել կամ փշրա սերտիֆիկատ չունի աշխատանքի գտնվելու ժամանակ։ Իսկ գործատուներ, այսինքն պաշտոնատար անձանց համար 40,000 դրամից 120,000 դրամ, վերջ, սա է մաքսիմում տուժի չափը։ Բայց լեգենդներ են պատմում այդ մասով, գործատուներին թվում է, եթե իր աշխատողը պատրաստված չափը իրեն են տուգանել, ու այդպիսի բան չկա։ Գործատուն գրանցամացանը վարեց, խնդիր չկա։ Իրավական առումով հնարավոր է այս սահմանափակումների դեմ դառնել, հաղթել դատարանում, որպեսզի ժողովուրդը ազատվի այս սահմանափակումից։ Տեսեք, մենք դիմելու ենք դատարան անպայման, բայց քանի որ սա նորմատիվ իրավական ակտ է, այսինքն պարտադիր ակտ է բոլորի համար, սա վարչական դատարանում քննվում է հատուկ ռեժիմով։ Իսկ դա երկարաժամկետ գործընթաց է։ Օրինակ, այս սահմանապատվաստման հետ կապված այդ սահմանափակումների հրամանը մեր կողմից հիմա բողոքարկվում է դատարանը, միջև մա դատարանը, բայց դատարանը կարող է այս հարցին անդրադառնալ նաև մի քանի ամիս հետո։ Սա ցավալի փաստ է, բայց ինքը որոշակի երկարաժամկետ գործընթաց է, մենք անպայման վիճարկելու ենք, բայց միջև դա նաև կա տեխնիկական գործողություններ, որ կամ խորհրդատվական առումով մարդիկ կարող են իրենց վարկակիցը այնպես դասավորել, որ խնդիր չունենան այդ կարգի հետ։ Այդ կարգը, քանի որ այսպես ասեմ, այդ ընթացակարգ, քանի որ իրականում հակասում է նաև տրամաբանությանը, օրինակ մարզասրահ մարդուն մուտքը արգելում են, որպեսզի նա պատվաստի։ Ասենք պատկերացնենք, մարդը մարզասրահ գնում է, որպեսզի առողջ ապրելը կերպին հետևի եւ իր առողջությունը, այսինքն հիվանդությունը կանխարգելի, առողջապահության նախարարությունը, որը հիվանդությունների կանխարգելման պարտականություն ունի, ինքը մարդուն ասում է՝ դու չես գնում մարզասրահ, դու պետք է պատվաստես։ Այս տիպի անտրամաբանական ակտերը, գիտեք ինչն է խնդիրը, մեր հասարակությունը այս առումով պետք է պահանջատեր լինի։ Մենք եթե այսպես հանգիստ նստենք, ես ելեմ ասում, սա իրականում այս լկտիությունը գնալով ավելի խորանալ, ավելի սահմանափակելը կախված է մեր պասիվությունից։ Որքան մենք պասիվ լինենք, իրենք այդքան ավելի իրենց լկտի են պահում։ Պարզորական շատ ուսուցիչներ հա ազանգում են, որ իրենց այսպես ստիպում են, հա, որ պատվաստվեն, որ ոնց գնան։ Հիմա արդեն մարզասրահներ, սրճարաններ կամ այլ ժամանցի վայրեր պետք է գրեն։ Ինչու համալսարաններում չի արվում, դուք դիմել եք այդ ամենը, ասենք այդ ռեստորանում սովորական կարող է ասենք 10 հոգի նստել, հա, մարդ, բայց այս դեպքում լսարանում 78 ավելի մարդիկ են նստում։ Ինչու համալսարաններ ուսանողները չեն պատրաստում 18 պլյուս են նրանք, 18-ից բարձր տարիքերի նկարած, իսկ ժամանցի վայրում պարտադիր է։ Տեսեք, ես հարցը այդպես չէ ձևակերպի, ես հարցը ձևակերպի, ինչու են մյուսներին ստիպում պատրաստել, որտեղ հիմա եթե այդպիսի բան առաջարկեք, դնեն ուսանողներն էլ կպատրաստեն, որտեղ իրանց երազանքը դա է։ Ուղղակի ուսանողներից մի քիչ վախ կա, որտեղ ուսանողները, մենք մեծահասակներս մի քիչ պասիվ ենք դարձել, ավելի շատ դժվար ենք շարժվում, ես թվում է բոլորը մեր փոխարեն մեր հարցը կլուծեն։ Ուսանողներ մոտ այդպես չէ, ուսանողներին հենց իրավունքները սահմանափակվեցի շատ արագ մտքի կկան։ Դրա համար իրենք փորձում են բացի ուսանողներից հիմա բոլոր իրավունքները սահմանափակել, նոր հետո կանցնեն ուսանողները։ Պարտավոր վերջում անցնելու է։ Մեր խնդիրը դրա մեջ չէ։ Իրականում տեսեք, այս քաղաքականությունը, որ իրենք իրականացնում են, սա խտրական քաղաքականություն է, որտեղ մեզ բաժանել են պատվաստվածների եւ չպատվաստվածների։ Այսինքն պատվաստված մարդը արդեն չպատվաստվածին այլ աչքերով են նայում եւ հարկավոր։ Միջդեռ սա էլ չպետք է թույլ տալ, որովհետեւ ի վերջո, տեսեք, պատվաստված մարդն էլ է վարակի աղբյուր, ինքը կարողանում է վարակվել ու վարակը փոխանցել։ Եվ ասեմ ավելի, որքանով պատվաստվածների թիվը իրենք մեծացնեն, հետո գալու է մի օր, իրենք նաև պատվաստվածներից են ուզելու այս պաշտոնը սերտիֆիկատ։ Ասում նաև խտրական վերաբերմունք է, դուք ճիշտ եք, պետք չի խտրական մոտենալ, եւ հիմա պատվաստվածներ, այ դուք էլ մո պաշտոնը սերտիֆիկատ։ Վերջում դրան է կարող, կտեսնենք, եթե մենք լռենք, վերջում բոլորին սահմանափակել են, բոլորին ստիպել են պաշտոնը սերտիֆիկատներ գնել, հետո անցնելու են երեխաներ։ Ձեր այսօրվա հավաքի իմաստը հավաքի իմաստը
հարցերին պատասխանելու դուք մի մասի հարցերի մի մասը դուք տվեցիք, մենք հարցերին պատասխանելու ենք մեր հայրենակիցների նաև պարզաբանենք, որ կա նաև փաստաբանական թիմեր, որոնք պատրաստ են իրենց անվճար օգնություն ցուցաբերել, մենք այս պահին էլ տարբեր քաղաքացիներն այդ օգնությունը ցույց են տալիս, գործատու աշխատող հարաբերության մեջ, աշխատող պետական մարմին, այս հարցերում մենք փորձում ենք իրենց բարձրաբանական հանդիպում նախատեսում ենք, որ տետատետ խոսեք այս խնդիրների մասին բարձրաբանական։ Ոչ, ոչ, որովհետև նախարարի հետ հանդիպումը մի անգամ եղավ ազգային ժողովի հարթակում, բայց իրենք եթե հետևելեք, իրենք էլ կառուցողական չեն իրենց մտածումը, դրանից հետո էլ իրենք շարունակում են ապակառուցողական իրենց բարձրագույն դրսևորումը շարունակել։ Պարոն Սարգսյան, իսկ ինչ է ցույց տալիս միջազգային փորձը, հա, ինչ իրավիճակ է, որտեղ օրինակ Ռուսաստանում արդեն օրենսդրական նախաձեռնություն կա այդ QR կոդից ընդհանրապես հրաժարվելու։ Ռուսաստանում օրինակ Մոսկվայի մեծ ռեստորանները սահմանափակեցին, այնուհետև հետ կանգնեցին։ Հիմա օրինակ Սանկտ Պետերբուրգում նույնպես փորձում են էլի հետ ընդհանրաց այդ գործընթացը։ Հետո տեսեք, տարբեր երկրներ տարբեր ձև են ռեակցիա տալիս այս հարցին։ Կոնկրետ մեր դեպքում Հայաստանի հետ կապված վերցնենք, իրենք ինչ որ բան լսում են, մեկ այլ երկրում կատարվել է, վերցնում են դրա վատ օրինակը, այստեղ փորձում են կիրառել, հետո չի ստացվում։ Օրինակ հիշում եք 67 տարածքներում դիմակներով, ասենք դիմակների պարտադրանքը։ Հետո իրենք դրանց հետ քաշվեցին, որ դատական գործընթաց սկսեց եւ դատարանում իրենք ստիպված եղան նաեւ դատարանի հարցերին պատասխաններ տալ, որ հասկացան, որ այս պատասխանները, այսպես ասեմ, իրենց շահերից չի բխում։ Հետո իրենք իրենց հրաժարվեցին այդ 67 տարածքում դիմակներ գրելու պարտադրանքից։ Եվ սա էլ կարծում եմ երկար չի տևելու այս ռեստորանների եւ թատրոնների սահմանափակումը, բայց եթե մեր հասարակությունը սա ընդունեց, այսինքն չէ, իր անհամաձայնությունը չհայտնեց, եւ սա այդ կապված կեցված չդրսևորեց, իրենք բնականաբար ավելի են ներառստել։ Հետո էլ ասել են, օրինակ խանութներ չեն կարող դնել, այսինքն փորձելու են արդեն գնալ մարդու հետ հիմնական իրավունքին։